1 ամսեկան էր էս երեխան արդեն, հա։ Քույրը այսպես շալով փաթաթում է երեխային, մտածում է, որ մի կերպ երեխային վերցնի ու փախնի, բայց հասկանում է, որ երեխան մահացավ։ Դադարում է շնչել Հայկը։ Քույրը մտածում է, ասում է, դե փախչում են, այստեղ հնարավոր չի, մտածում են հարմար մի տեղ գտնեն, որ երեխային հողին հանձնեն։ Երբ որ երեխային դնում են հող, այս երեխան ինչ-որ մատերը շարժում է, կենդանության նշուններ է ցույց տալիս։ Քույրն ասում է, մարդ, այս երեխան չի մեռել։ Սա, այս երեխան մի քանի տասնամյակ անց դառնալու է այն մարդը, որը հրապարակելու է Պենտագոնի փաստաթղթերը, որի ճնշման տակ ամերիկացի ժողովուրդը մեծ բողոքի ալիք է բարձրացնելու եւ Ամերիկայի կառավարությունը ստիպված է լինելու գնալ Փարիզյան համաձայնագրին, որով վերջ դրվեց Վիետնամյան պատերազմին։